մենք բոլորս զինվորենք մեր հայրենիքի։ Մեր հայրենիքը հիմա դժվարության մեջ է, մեր հայրենիքը սովորությամբ շատ մեծ վտանգի առջև է գնաց, բայց այդ զգացողությունը պատասխանության հարինքը շատ կարևոր է։ Եվ այս ուզում ասեմ, դա կենացները չպիտի լինեն, ամեն օրվա գործի մեջ է։ Եվ այս ուզում ձեզ կոչ անեմ, որ դուք հասկանաք, որ դուք մեզ շատ պետք եք, դուք իսկապես մեզ պետք եք որպես հաջողված, երիտասարդ, տաղանդավոր ուսանողներ, որպես մարդ, որ 17 տարեկան ինքս 85 թվականին գնացի Մոսկվա սովորելու, ասեմ, այդ գրացողությունը չի գայց միանգամից, դա ավտոմատիկ չի նում, դա գալիս է քո մեջ, երբ որ դու հասկանում ես ինչի համար ես եկել աշխարհ, ով ես դու, մոտ ես դու մտածում քո մասին, քո ընտանիքի, քո երկրի մասին. Ես ուզում ասեմ, դա մեծ երջանկությունը, դա մեծ երջանկությունը, երբ որ դու ունես քո այդ մեջ, այդ ուժը, եսերը քո հայրենիքի նկատմամբ, երբ որ դու դա չունես, դա մեծ թույլտվություն է քո համար, ոչ թե քո հայրենիքի համար. Դրա համար ուզում եմ ձեզ բոլորին ասեմ, ես շատ հույսով եմ ձեզ, որ այդ էմոցիաների մեջ կլինեք, այդ հասկացողությունների մեջ կլինեք, ինչքան կարևոր, որ դուք ոչ թե մենակ հայ եք, այլ արցախցի հայ եք, որ դուք իսկապես պարտավոր եք եւ ամեն ինչ անել, որ հայրենիքը, Արցախը լինի հաջողված, երջանիկ, հայկական եւ հայկական աշխարհը լինի ընդհանուր մեր հետ կապված շատ մեծ ուժեր։